Şuin sireli herustadito. Yerkir medyaya yeterum. Gamzeri kığzi herustakhagne. Եվ այսօր ես սիրով եւ ինչպես նաեւ բոցման լոցման մաշա ուզում ենք շնորհավորել բոլորիդ ամանորը եւ իհարկե նոր տարի այո եւ իհարկե ցանկանանք ձեզ քաջ առողջություն եւ քանի որ մեր հաղորդումը երեխաների համար է մենք եւս մեկ անգամ ուզում ենք ասել սիրելի երեխաներ շատ կարդացեք գրքեր Այո, քանի որ գրքեր կարդալուց դուք ստանում եք գիտելիքներ։ Իսկ գիտելիքները դա ձեր իսկ գանձերն են։ Սիրելի հերուսադիտող, եկել է ժամանակը, որպեսզի մենք անցկացնենք մի մրցույթ։ Մրցույթը եկեք անվանենք ինչ։ Ֆիզիկա։ Ֆիզիկա։ Այսինքն, այս պահին հնչելու են ֆիզիկայից հարցեր։ Դուք նայում եք մեր երեխաներին, ասում եք Այ մարդ, մի րոպե, չէ որ այս երեխաները փոքր են, ոնց կարող են ֆիզիկայի հարցերին պատասխանել։ Ես մեծ ֆիզիկոս եմ։ Այո, չէ, մեր երեխաներին մենք հանձնարարելու ենք որոշ հանելուկներ, այսինքն փորձություններ, եւ դրանք այնպիսի փորձեր են, որոնք որ երեխաները պետք է իմանան։ Եվ մենք կհամոզվում ենք, թե որ երեխաներն են մեզ իմանում փորձ կատարել։ Այսինքն Կարողանում են արդյոք նրանք աճպարարություն անել։ Աճպարար։ Ինչպիսի սիրուն բառ, այո։ Եվ այսպես, խնդրեմ մոտենանք մեր սեղանին։ Եվ այսպես, մեր սեղանի վրա դրված են բազմաթիվ ֆիզիկայի հետ կապ ունեցող առարկաներ։ Ես այս պահին պետք է առաջադրեմ ձեզ առաջի փորձությունը։ Այդ որ ասում եմ երեխաներ, ոսման, քեզ նույնպես վերաբերվում է։ Եվ այսպես, ուրեմն սիրելի երեխաներ, Ոսման, ես կնդրում եմ ջուրը ցույց տվեք։ Սա ջուր է։ Ջուրը։ Ահա, բարձրացրեք, որպեսզի երեխաները տեսնեն։ Սա գալի խմել։ Այսինքն բաժակի ներսում լցված է ջուր։ Այս ջրի մեջ գցում ենք ձու։ Ձվիկը։ Ընդ որում ձուն եփած չէ, այնպես որ զգուշ եղի։ Ձուն հում է, գցում ենք ջրի մեջ։ Օպա։ Ահա։ Եվ ինչպես որ նկատում եք, սիրելի երեխաներ, ահա, ինչպես որ նկատում եք, ձուն գտնվում է բաժակի հատակում։ Ահա, խնդրեմ։ Ձուն գտնվում է բաժակի հատակին։ Եվ այսպես, առաջադրանքը հետևյալն է։ Եթե մաքուր ջրի մեջ գցենք հում ձու, նա կիջնի անոթի հատակ, ինչպես որ մենք արեցինք։ Ահա, անոթը։ Հարցը հետևյալն է։ Ինչ անենք, ուշադրություն, ինչ անենք, որպեսզի ձուն լողա։ Ոսման, ապա եկեք պատտվենք եւ նայենք քանի երեխա գիտի։ Ես տեսնում եմ, որ շատ շատերը գիտեն, եկեք դիմենք մեր Spider-Man-ին, հա? Ներկայացեք, խնդրեմ։ Իրական Սերգեյ է։ Սերգեյ, ձեր իրական անունը Սերգեյ։ Իսկ դուք Batman-ն եք, թե Spider-Man-ը։ Spider-Man-ը։ Spider-Man։ Լավ, սիրելի մեր Spider-Man, խնդրեմ, այս փորձին, դու կարող ես անել այս փորձը, կարող ես անել։ Ինչ, խնդրեմ, Բոսման։ Ինչ է հարկավոր անել, ասեք։ Պետք է աղը լցնել ջրի մեջ, խառնել, ապա այդ ժամանակ ձուն կբարձրանա ջրի երես։ Ջրի երես։ Լավ, քանի որ ասեցիք, դե խնդրեմ հիմա ինքները տարեք։ Սա աղը։ Սա աղը, նա գթալը, սա բաժակը ձվով։ Զգուշ, ձուն ում է, զգուշ։ Ահա։ Եվ հետո ինչ ենք անում, դուք ինքներդ ասացիք։ Պետք է աղը լցնել ջրի մեջ։ Ահա, դե լցրեք։ Տեսնենք, թե նրա մոտ ստացվեց դա, թե ոչ։ Ես ստեղ մի քիչ ճաշ եմ եփում կներեք։ Ինչպես։ Այժմ ձուն բարձացավ ջրի վրա։ Ահա, ես խնդրում եմ ցուցադրել։ Ձուն բարձացավ ջրի։ Բոլորին ցուցադրեք։ Երեսը։ Փորձեմ բացատրել, թե ինչ պրոցես տեղի ունեցավ։ Մաքուր ջուրը ունի ավելի փոքր խտություն, քան ձուն։ Դրա պատճառով նա իջնում է անոթի հատակը։ Իսկ աղի ջուրը, այսինքն երբ որ ջրի մեջ աղ ես լցնում, աղի ջուրը ունի ավելի մեծ խտություն, քան ձուն։ Այդ իսկ պատճառով նա լողում է աղաջրում։ Գուչո դպրոցական պարագաներ։ Խանութ սրահի կողմից մեր Սերգեյը ստանում է այսպիսի նվերային քարտ։ Գուչո խանութ սրահ։ 53 53 60 շտապ զանգարեք, ես կվերցնեմ կասեմ ալո։ Եվ այսպես ես եւս շնորհավորում եմ ձեզ, սիրելի Spider-Man, եւ քանի որ ամանորը ես նույնպես շնորհավորում եմ ձեր ամանորը,
Եվ կխնդրեի, որպեսզի դուք բացեիք ձեր դեմքը եւ ցույց տայեք մեր հերոստատիտողին։ Խնդրեմ։ Ա, ձեր ծափարությունները մեր Սերգեյի, սիրելի հերոստատիտող, իմ սիրելի հերոստատիտող։ Այսօր ձեզ կողջունի Օկտավա վոկալ էստրադային անսամբլը, որի գեղարվեստական ղեկավարն է Սոնա Վարդանյանը։ Mm.
հերուստադիտո։ Հաջորդ մրցույթը, որը ուզում ենք անցկացնել ես եւ Բոսման լոցման Մաշան, կոչվում է նկարչության մրցույթ։ Այս մրցույթի համար մենք այստեղ ենք ուզում հրավիրել 4 մասնակցի։ Ինչ պետք է նրանք անեն։ Դրա մասին պարզ է, որ պետք է նկարեն, բայց դրա մասին նրանց կբացատրի եւ իհարկե մեզ կօգնի Լուսինեն։ Լուսինեն, եկեք ծափահարությունները այստեղ կանչեն Լուսինեն։ Համեցեք։ Հիմա ես կներկայացնեմ Լուսինեի, Լուսինեն սովորում է Գարեգին Նժդեհի հրապարակում գտնվող գեղագիտական ստուդիան։ Ես ամեն հաղորդման ընթացքում ասում եմ ձեզ դրա մասին, իսկ ղեկավարն է Էնզելիա Շախարյանցը։ Ահա, շատ շնորհակալություն։ Լուսինեն ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավոր ձեր ամանորը։ Շնորհակալություն։ Եվ մտուք չեք շնորհավորում։ Ձերն է։ Շնորհակալություն։ Լավ, եւ խնդրեմ ասացեք, թե ինչ պետք է անեն մեր փոքրիկները։ Ուրեմն 10 վայրկյանը 1, ես նրանց կասեմ բառեր, որոնք նրանք պետք է նկարեն։ Եվ այսպես, սիրելի հերուստադիտող, դրա համար ես կխնդրեմ այս 4 երեխաներից 2-ը այս պահին հեռանան մեր տաղավարից։ Եվ այսպես, առաջինը խնդրում եմ Մադլենը եւ Անին։ Անին, Անին եւ Մադլենը հեռանում են։ Եկեք ծափանենք, ծափանենք։ Սոնան եւ Սահակը։ Իսկ մեր ծովայինին խնդրում եմ, որպեսզի երեխաներին տանեն տաղավարից դուրս։ Սոնան եւ Սահակը մնացի մեզ։ Սոնան եւ Սահակը մնացի մեզ։ Սոնա ջան, մոտեց։ Այս պահին Սոնա ջան, ուշադրություն, դու պետք է նկարես այն, ինչ կասի Լուսինեն։ Գազար։ Գազար։ Սոնան այս պահին նկարում է գազար։ Ինչպես հիմա շատ սոված է, ուտել կան։ Սոնա ջան, փոքրինչ ավելի արագացնու։ Սունկ։ Սոնան, քանի որ սիրելի հերոսադիտող, քանի որ Սոնան փոքրիկ է, նա ինչ նկարում է, նույնպես փոքրիկ է նկարում։ Փոքրիկ գազար։ Հիմա Սահակ ջան, դուք մոտեցեք, խնդրեմ։ Գնացիկ։ Կրիա։ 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 Սահակը նկարում է կրիա։ Սահակը նկարում է կրիա։ Սա երևի կրիայի բութ մատն է։ Կարևոր է, կարևոր է կրիայի գլուխը։ Եթե հայկական կրիա է, ուրեմն քթով կրիա։ Այո։ Ականին մեծ կրիա է։ Շատ լավ կրիա է։ Շատ լավ։ Եվ հաջորդ բառը։ Թիթեր։ Թիթեր։ Եվ հաջորդ բառը թիթեր։ Ինչու՞ թիթերը Սահակը լավ կնկարի։ Ոչ թե վերը շատ մեծ է։ Գերած, խմած թիթեր։ Այո։ Նոր տարուն լավ ուրախացել է այս թիթերը։ Վերջ։ Շատ շնորհակալություն Լուսինե, մենք քեզ հետ կհանդիպենք փոքրինչ անց։ Խնդրում եմ այս կողմը կանգնի, չխանգարես մեզ, եւ այս պահին այստեղ եմ ուզում հրավիրել սիրելի հերոսներին։ Մեր մյուս այն 2 մասնակիցներին, որոնք դուրս են եկել տաղավարից։ Խնդրեմ, Մադլեն եւ Անին։ Անի, ձեր ծափահարությունները։ Իսկ մինչև նրանք գալիս են այստեղ, սիրելի հերոսադիտով, շնորհակալություն մեր հովանավոր ԱՍԱ ընկերությանը։ ԱՍԱ։ Հրաշք է սա։ Եվ ահա ես տեսնում եմ, որ մեր փոքրիկները արդեն այստեղ են։ Անի ջան, ուրեմն նայ ուշադիր ահա այս նկարին։ Ինչ են նկարված։ Գազար։ Ճիշտ է։ Իսկ մյուսը։ Սա սունկ է։ Մադլենը իջնում է, ահա։ Մադլեն ջան, ուրեմն ուշադրություն, նայում ենք ահա այս առաջին նկարին։ Խնդրեմ, ինչ են նկարել այստեղ Սահակը։ Ճիշտ է։ Եվ երկրորդ նկարը։ Թիթեր։ Բրավո։ Շնորհակալություն մեր նկարիչներին, իսկ այս պահին սիրելի հերոստատիտով, մենք խնդրենք, որպեսզի մեր նկարիչները դուրս գան տաղավարից դուրս, եւ այն 2 մասնակիցներ նկարեն եւս մի քանի նկար, որը մեզ կառաջարկի Լուսինեն։ Այս պահին ես խնդրում եմ Սահակին եւ իհարկե Սոնային, որպեսզի տաղավարից մեր դուրս գան։ Խնդրեմ։ Մեզ մոտ է մնում Մադլենը եւ Անի։ Մեզ մոտ է մնում Մադլենը եւ Անի։ Ինչ նկարի Մադլենը։ Ժամացույց։ Ժամացույց, խնդրեմ։ Գնացինք։ Եվ երկրորդը։ Նավակ։ Նավակ։ Օ, նավակ, նավակ։ Մաշա, խնդրում եմ ցույց տվեք, որտեղ պետք է նկարի Անի։ Ահա, Անին նկարում է այստեղ։ Ահա։ Ծաղիկ։ Մեր Անին էլ է, չէ՞, ծաղիկին նման, ոնց որ թե։ Երկրորդ բառը։ Տնակ։ Տնակ։ Դու նկարում ես տնակ։ Մենք պատրաստ ենք։ Սկզբից կտուրից է սկսում։ Նավակ։
Te patuhani. Ha, la vosmane canci mai lăv. Ha. Mai patrasec ne cara. Patrasec. Saha că e Sonia în modern men mes. E vara cine? Naiume Saha că. Cine? Saha. Vara cine cara? Ramatuit. Bravo. E vior ne cara. Bătem. Miș Dreanov gândim în depi ganzeri căzi. În ce vei gândi? Ciște, e fima Sona ne modern mes. Ici? Rac. Asta e modern mes. Sahic e, e viorță? Tu. Ciște, sa parcum mes. Sireli Herustaditov, ești la calciun, hai neți, merg Lusinein, merg ne calciun, vor șat ochneți mes, Mihai Che, zâmer papic, n-am apet sașa, e eu din Anușic, Bosman Lotman, mașa. Ai sunt mărțuiti hamar. Eu ai spus, Ani Jan, când suntem ca Ani Lai, suntem cu nec-nevedne. Men cu nec-nevedne, vor pe ce hanțnec, merg masna kitsneri. Aha, arăci, gherețic, bațic, zes matlen. Ideb, Sireli Herustaditov, ai bațic nere. Ձերքի աշխատանք է, այնպես որ, այս գեղեցիկ բացիկները նվիրում ենք, ձերքի Արությունյան, Աննայի կողմից, Սիրելի Հերուստադիտող, ելույթ է ունենում, այսինքն ելույթ կունենա, ելույթ կունենա, միայն ձեզ համար, ուշադրություն, այսօր, Գանձերի կղզի հերուստախաղի ընթացքում, հատուկ ձեզ համար, Սիրելի Հերուստադիտող, Ռազմիկ Անյան, ձեզ հարցումը. Շեղի, միթե դու չես տեսնում, որ ես չեմ ուզում դառնալ գերի, օի սուր ինձ մի խափիր ու նամակներ ինձ մի գարիր, չէ որ լսել եմ ես կրկին, դու սիրում ես ուրիշին, ով էր դու որտեղից հայտնվեցիր իմ կյանքում, ու թողեցիր դու ինձ մի նոր պատմություն, միթե կարծում ես, որ ես պիտի կապեմ կյանքս քեզ, ու պատասխան քո խոսքերի պիտի գրեմ քեզ ես էլ Չէ չեմ ուզում լսել քեզ սիրո խոսքեր ասել Չեմ ուզում, որովհետև կան այս կյանքում շատ հարցեր բազում բազում, ով էր դու որտեղից հայտնվեցիր իմ կյանքում, թողեցիր դու ինձ մի նոր պատմություն, միթե կարծում ես, որ ես պիտի կապեմ կյանքս քեզ, ու պատասխան քո խոսքերի պիտի գրեմ քեզ SMS, չէ չեմ ուզում լսել քեզ սիրո խոսքեր ասել
չէ չեմ ուզում լսել քեզ սիրո խոսքեր ասել մեր սերը բաց անցել է սրտի կքարացել է անցյալը հեռացել է ու սիրտի մոռացել է այն օրերը որ անցել են հոնգուր հոնգուր լացել է Բրավո Եվ այսպես մեր փոքրիկները սիրելի հերոստատիտով պետք է խառնեն եւ նետեն զառը զառի վրա ինչ թիվ որ ընկնի մեր մյուս մասնակիցները հերթով պետք է քայլեն այսինքն սկզբից ասում ենք որ կարմիր գույնը որը որ դուք տեսնում եք ընտրում ենք ձախ ձեռքը զառը նետում ենք ընկնում է ենթադրենք 5 ձախ ձեռքը պետք է դնեն կարմիր 5-րդ օղակի վրա հետո որոշում ենք որ ձախ ոտքը դա դեղին գույնն է Զառը խառնում ենք եւ նետում ենք։ Ընկնում է ենթադրենք 3։ Ձախ ոտքը դնում ենք 3-րդ դեղին օղակի վրա։ Հետո որոշում ենք, որ աջ ձեռքը դա կանաչ գույնն է։ Զառը խառնում ենք եւ նետում ենք։ Ընկնում է ենթադրենք 1։ Ապա աջ ձեռքը դնում ենք առաջի կանաչ օղակի վրա։ Եվ վերջում աջ ոտքը համարում ենք դա կապույտ օղակն է, խառնում ենք զառը, նետում, ենթադրենք ընկնում է 4 եւ Ահա այս աճ ոտքը դնում ենք 4-րդ կապույտ օղակի վրա։ Եվ այսպես ծանոթանանք մեր առաջի զույգի հետ։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Ձեր անունը ինչպես է։ Սահակ։ Սահակ։ Եվ մեր փոքրիկի անունը։ Հայկյան։ Ուրեմն առաջինը խաղում են Հայկը եւ Սահակը։ Ես խնդրում եմ երկրորդ զույգը կանգնի այս կողմ։ Եվ այսպես։ Հայ ջան, խնդրում եմ, խառնի։ Վերցրա բաժակ։ Բաժակը վերցրա։ Խառնի։ Խառնի, խառնի, թող զառը ընկնի։ Եվ ինչ ենք։ 3, ձախ ձեռքը դնում ենք 3-րդ կարմիր օղակի վրա, խնդրեմ։ Լեդիշ։ Եվ ինչ ենք ընկել։ 3, 3, նորից 3, նորից 3, ուրեմն ձախ ոտքը դնում ենք դեղին 3-րդ օղակի վրա, խնդրեմ։ Շատ հետաքրքիր։ Շատ հետաքրքիր դիրք է, խնդրեմ խառնեք, Հայ։ Խառնում է Հայկը։ Խառնի, այս կողմը net է։ Դե հիմա net է։ 2։ Ահա, 2-ս է net է։ Ահա, 2։ Հիմա աջ ձեռքը դիր կանաչ երկրորդ օղակի վրա։ Ահա, եւ մի անգամ էլ net է։ Հայկը խառնում է։ 6։ Սաջան, դու այս աջ ոտքը պետք է դնես այն 6-րդ կապույտ օղակի վրա։ Փորձենք։ Ահա։ Ահա։ Բրավո, ծապար։ Եվ այսպես։ Ծանոթացեք ոչմամբ։ Սոնա։ Սոնա։ Եվ քո անունը։ Ստեփան։ Ստեփան ջան, խառնում ես ու net։ 5։ Ահա, Սոնա ջան, ուրեմն դու ձախ ձեռքը դնում ես 5-րդ կարմիր օղակի վրա։ 5-րդ։ Խառնի։ Խառնի։ Եվ net։ 2 ձախ ոտքը երկրորդ օղակի վրա։ Շատ լավ է, Խառնի Ստեփան։ 4 աջ ձեռքը, աջ ձեռքը դնում ես կանաչ 4-րդ օղակի վրա։ Ահա, Խառնի եւ net։ 3 3 Ահա, շատ լավ է։ Եվ իհարկե նրանք մեր հաղթողները ստանում են մրցանակներ։ Սա ձեզ։ Սա ձեզ։ Ահա։ Շնորհակալություն, շնորհակալություն մեր մասնակիցներին։ Ձեզ եւ միայն ձեր համար սիրելի հերոստատիտող։ Գանձերի կղզի հերոստախաղի ընթացքում ելույթ կունենա Հասմիկ Կարապետյանը։ Շենք մեր անցած ձյունը այն որ սեր են խոստանում հերու եմ ես տանում աչքերը ինձ իջեցնում են հորինա I'm
հեռուստադիտող, մենք այս պահին կանցկացնենք ևս մեկ մրցույթ։ Նյամ-նյամ։ Լավ, քանի որ Մաշան ասեց նյամ-նյամ, եկեք այս մրցույթը անվանենք նյամ-նյամ։ Դուք մեր ձեռքին տեսնում եք փոքրիկ խմորեղեններ, որը մեզ է տրամադրել, ասեմ, մարցիպան խմորեղենի արտադրյալ մասը։ Իդեպ ասեմ, որ այնտեղ դուք կարող եք ձեռք բերել տարբեր տեսակի խմորեղեններ, թե կետ, թե ստորակետ, թե տարբեր տեսակի։ Թե ծաղիկ, թե տնիկ, դրա համար շնորհակալություն եմ հայտնում մարցիպան խմորեղենի արտադրյալ մասին, որը գտնվում է Համբարձումյան 97 հասցեում։ Եվ այսպես, սիրելի երեխաներ, ես բացատրում եմ խաղի կանոնները։ Ես հենց որ ասեմ ուտում ենք, բոլորս միասին պետք է ուտենք իհարկե ձեր ձեռքին գտնվող այդ փոքրիկ տորտիկները։ Եղավ, դուք պատրաստ եք։ Ես չեմ լսում, բոլորս միասին ասում ենք այո։ Ահա, շատ լավ է։ Եվ այսպես ուտում ենք։ Իսկ թե ով է ճանաչվել հաղթող, կիմանանք մեր հաջորդ հաղորդումանը։ Մենք կդնենք վերջակետ։ Ոչ, բոցման, մենք վերջակետ չենք դնի, մենք կդնենք ստորակետ։ Շատ բարի։ Եվ իհարկե հաջորդ հաղորդման ընթացքում կիմանանք թե ով է ճանաչվել հաղթող։ Եվս մեկ անգամ շնորհավոր Ամանոր, միշտ նոր հանդիպում, ստեսություն։